Շուրջ 600 խաչքարի հեղինակ, խաչքարագործ Սերգեյ Դանելյանը եւ 100-ից ավելի քանդակների հեղինակ, քանդակագործ գեղանկարիչ Բոգդան Հովանիսյան իրենց աշխատանքներով հավակնում են դառնալ Վանաձորի տուրիստական այցեքարտը։ Նրանք պատրաստակամություն են հայտնել իրենց արհեստանոցներում ընդունել զբոսաշրջիկներին եւ ոչ միայն անձամբ ծանոթացնել աշխատանքներին, այլեւ թույլ տալ զբոսաշրջիկին սեփական ձեռքերով քանդակել։ Ուրեմն հենց տուրիստները են գալիս, դուրս գալիս են, որ տուրիստները գալիս են, հետեր կամ երեխաներ լոն կամ մեծասա կամ երիտասարդներ են ելնում։ Իրանց ասում եի եկեք այսպեսի մի բան անենք, ամեկին մի հատ գործիք էի տալիս, ասում եի քարի վրա աշխատեք, հետո մեծ տպավորություն թողես, նա ես այսօր հիմնվելով հնի վրա ես ստեղծել եմ իմ նոր իմ ձեռագիրը, ինչ ճանաչողը բոլորը գիտեն, որ սա իմ սարկած քարերն է։ Հայաստանի զբոսաշրջության պետական կոմիտեն եւ զբոսաշրջության զարգացման հիմնադրամը փորձում են մշակել Վանաձորի տուրիստական զարգացման ծրագիր։ Առաջին հերթին այս գործում ներգրավելով արվեստագետներին, շահագրգիռ կողմերը համարում են, որ զբոսաշրջիկներին հնարավոր է զարմացնել ու գրավել արհեստանոցներում աշխատելու հնարավորություն ընձեռելով։ Մեր նպատակն է բեռնաթափել մայրաքաղաքը եւ բացահայտել մեր զբոսաշրջիկի համար համայնքների գրավչությունը եւ համայնքների հմայքը։ Այստեղ կան այնպիսի հետաքրքիր թե ճարտարապետական կառույցներ, նաեւ այնպիսի ժամանակաշրջաններից մնացած հարուստ ժառանգություն, որ այլ վայրերում, նույնիսկ շատ այլ ԱՊՀ երկրներում կարող ենք այսպիսի հարստություններ չգտնել։ Կառավարության զբոսաշրջության մշակույթի ապակենտրոնացման քաղաքականության շրջանակում մայրաքաղաքից լորի եկած մասնագետները ևս երկու օր կանդկացնեն մարզում, ավելի ուշ հանդես կգան հստակ ծրագրով։ Ֆորում ներկայացված կլինի այն ամենն, ինչը հնարավոր է գրավի Հայաստան եկած տուրիստին։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։